Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Էջմիածնի Շռան Մարգոն մոր ու քրոջ հետ կացնով սպանել է Սեմուշկա ծախող հարևանուհուն՝ Այրել Դիակը։ Հարգելի դիտողներ, նյութին ծանոթանալուց հետո մեկնաբանություններում կիսվեք ձեր կարծիքով, այն շատ կարևոր է մեզ համար։ Առաջին ԵՄ գրում է. Էջմիածնի կիսակառույց շինություններից մեկի մուտքում 50-ից 60 տարեկան անհայտ կնոջ այրված ածխացած դիակ հայտնաբերվեց։ Դատաբժշկական փորձակնություն եզրակացության համաձայն կնոջ մահը վրա էր հասել գլխի շրջանում բութ գործիքով հասցված բաց վնասվածք ստանալու արդյունքում։ 4-րդ աստիճանի այրվածքների պատճառով հնարավոր չէր որոշել մահը վրա հասնելու ժամանակը։ Օրեր անց Էջմիածնի ոստիկանության բաժնում ահազանգ ստացվեց։ Միկին հայտնեց, թե արդեն 10 օր է իր քույրը 60-ամյա Սուսանահն բացակայում է տանից, նրա գտնվելու վայրը հայտնի չէ։ Իրավապահներն այցելեցին Սուսանայի տուն, կոտրեցին դուռը եւ ներս մտան։ Բնակարանում իրերը խառնված տակնու վրա էին արված։ Սուսանան միայնակ էր ապրում, որդին գտնվում էր կալանավայրում։ Սուսանան իր ապրուստը հոգում էր զբաղվելով արևածաղիկի սերմի ու ծխախոտի վաճառքով։ Սուսանայի սպանությունը բացահայտվեց կարճ ժամանակում։ Իրավապահները Մասիսի շրջանի գյուղերից մեկում ժամանակավոր ապաստան գտած Էջմիածինցի 3 կանանց մորն ու 2 դուստրերին բերման ենթարկեցին ոստիկանության բաժին։ Անհերքելի փաստերի ճնշման տակ մայրը Էման, նրա դուստրերը Շռամ Մականունով Մարգոն ու Լուսաբերը խոստովանեցին կատարածը։ 51-ամյա Էման Վն ամուսնալուծված էր։ 2 աղջիկներից բացի Էման մի տղա էլ ուներ, որը գտնվում էր կալանավայրում։ Նրա հետ կալանավայրում էր նաև այդ գործով տուժողի Սուսանա Հ-ի որդին։ Ահա թե ինչեր կապում Էմային ու Սուսանային։ Նրանք հարևանությամբ էին ապրում նույն կալանավայրում, նրանց որդիների գտնվել առավել մտերմացրել էր նրանց։ Փոխադարձ այցելությունների ընթացքում ոչ մի տեղ չաշխատող Էման նախանձով էր լցվել մանր առևտրով զբաղվող ու գումար աշխատող Սուսանայի նկատմամբ։ Իսկ երբ Սուսանան մի օր Էմայի մոտ խոսել էր ունեցած մի քանի կտոր ոսկե զարդերի մասին, վերջինս կորցրել էր քունն ու հանգիստը։ Էման տարբեր ուղիներ էր փնտրել Սուսանայի հարստությանը տեր դառնալու համար։ Ի վերջո նա որոշեց գործը գլուխ բերել դուստրերի մասնակցությամբ։ Շռամ Մարգոն, որ նրա քույրը ըստ դատական ակտի հանցավոր համաձայնության եկան իրենց մայրիկի հետ, կատարվեց դերաբաշխում։ Կալանավայրում գտնվող որդիներին այցելության գնալու հարցով Էման իր տուն հրավիրեց Սուսանային, սուրճ հյուրասիրեց նախապես, սուրճի մեջ լոֆելին գցելով։ Քիչ անց Սուսանայի աչքը կպավ, նա քուն մտավ հենց նստած տեղը, բայց Էմայի դուստրը Մարգոն այդ օրը աշխատանքից ուշ վերադարձավ, արյունոտ ծրագիրն իրագործել չհաջողվեց։ Էման սակայն հանցավոր ծրագրից հետ չկանգնեց, նա Սուսանային իր տուն կանչեց նաև հաջորդ օրը։ Միամիտ Սուսանան ոչինչ չկասկածելով նորից նստեց Էմայի սեղանի շուրջ ու խմեց կլոֆելինով սուրճը եւ դարձյալ քուն մտավ։ Էման անմիջապես իր 2 թոռներին տարավ հարևանի տուն, որ տանը կատարվող զարհուրելի տեսարանին երեխաները ներկա չգտնվեն։ Շռամ Մարգոն ձեռքն առավ կացինը։ Այդ ընթացքում զոհը հասցրեց թոթափել քունը եւ բացեց աչքերը։ Նա հասկացավ, թե ինչ են ուզում անել, սրտացավ հարևանուհիները, խնդրեց, ահա որ չսպանեն, բայց Մարգոն վրա վերեց կացինը։ Հետո Սուսանայի դիակը 3 կանայք, մայրն ու 2 դուստրերը այրեցին Ամայի շինության մեջ եւ վերադարձան տուն։ Վաղ առավոտյան հանցավոր եռյակը Սուսանայի հարստության տեր դառնալու ակնկալիքով բացեց նրա տան դուռը, բանալին նախապես էին վերցրել։ Փնտրեցին ոսկեղեն ու գումար, բայց ոչինչ չգտան։ Սուսանայի տանից նրանց հափշտակածն ընդամենը մի քանի ծածկոց ու վարագույր էր, կարակ, պանիր, դեռ չվաճառված մի քանի տուփ ծխախոտ։ Էմավն դատապարտվեց 15 տարի, իսկ նրա դուստրեն Մարգոն ու Լուսաբերը 14-ական տարի ազատազրկման։